Աջարիս ումաղլեսի սապճոս ախալի շեմատ գելնոբիս ուպլեբա մոսիլեբա ծնոբիլիա, այդ սիմաս նիշնավուսրում, թարոբիս թամջդոմարի դա մինիստրաբի ուկե մովալեոբիս շամ սուրաբլեբի արիան։ Երդերդի պիրվելի սակիտխիրազեց Համիլար ոգործուկ է տկվիտ գեիդան թավրովիս թամջդոմարի դա մինիստրեմի մովալեովիս շեմ սրուլ է բլեբադիցուլեբիան։ Թավրովիս թամջդոմարի սպոսցեք անդիդատի ռեգիոնի սականում դեպլու օրգանուս պրեզիդենտմա շվիտ դեկեմբրամ Չեմ խել դարձեպուլի ինպորմացիտ ուախլույս պերիոչի կայմարդեպա կոնսուլտացիևի պրակցիևթան, շեսամամիսատ ամի շեմ դեկ պրեզիդենտի մի իղեպս գադացխոյթի լեպասայց առատգեն սմթարովիս տավուջումարիս կանդիտատուրս արդագիմալ ոպստա հիալուրատ միմդինարի ոպստա էրսերթի կանդիտատի մեծավար, շեսաբամիսատ չվենի գունդի էրթիանատ վիմջելեպտ դա մի միղեպ գադացխոյթի լեպաս մովալ մինիստա կաբինետան միմարդեպաս Իկնեպա ռիգի ծուլեպեպի տա նու դավասրեպտ մովլենեպս ավուցիլբատ ուախլուս պերիոչիտ ու ենքնեպատ ես ինպորմացի։ Սավարահոդը զուրապ պատարածիս մինիստրտակաբինեջի վեղար մողթեպա գիորգի թավամայիշվելի ռոմելից ռեսպուբլիկ ուրի պարտեիս սևրիա։ Վինիքնեպա գանատլեպիս մինիստրիս պոսսը միսի շեմցուլելի։ Աղնիշնուլի սակիտխիս Մե ու պիքրոպրում մե վիկնեբի աճարիս խելիսուպլեպաշի, մթավրովաշի կոնգրետ ուլած վերգետքի թիմիտորում ես արիս բատոն զուրը պատարածիս գադասացքովիր պիքրոպրում դա դարձմունելուլի վարիմաշրով բատոնի զուրաբի գաղգծելիպս աճարիս մթավրովիս խեմձվանելովաս, շեսաբամիսատ միսի գադասացքովետիա ռոգոր դա կոմպլեկսև սիգի գունց։ Մե ծարմովակեն պոլիտիկուրը պարտիաս կոնգրետուլատ, կոնդա կարգովորի պերիոտի միսա, թանումշովնովիսա, կոնգրետուրի սավուբարի միստավաս արկոպի հարջոնեպիս չինարս իմաշի գամույի խատապերով գամարջովոլի պարտի ակոնգրետեպս աղմասուրբար կեզուրոսանով հետրիրող ալապերով լոյքուրը դոնց արի մարդուս։ Հատ շեխեպա սոպլիս մեուր նեովիս ճանդացվիս դա պինանստա սամինիստրոյպ սամշիմ տխովաշից մխոլոտ վարա ուդիս դոնեզ է շեկ վիզլիավ տխատրոմ աղնիշնուլի ուծխեպեպիս խեմձուղանելեպի արշեիցլեպիան։ Հատգան լաշակ Միղեպուլի է թուարա ուկ է գադացխոտի լեպամ, թավատ մինիստրովիս մովալիովի շեմ սուրեպլեպի դետալեպսի արձսա ուբրուբ են, խոլոդ ամբոբենրոմ կոնսուլտացիևի միմ դինարեոս։ Համաս ուջեր գադացխոտի լեպամ միղեպուլի առալիս միմ դինարեոս կոնսուլտացի արդգենա, ասետքը դասամտքից է բլատ, մագ մոմենտիս ատույս մե ասավեց արվատգեն իմ սամուշավեմի շամունատված ռոմելից ծալիան մուկլ է պերիոդիս կամալուբաշի գանխործի իլ դա, սոբլիս մերունովիս ամինիստրոշի Արդյուն ախեպինա դավել ուդոտ, կոնսուրդացի էբի, ալբա տիկնեք բողախորուս տրեշի գայի մարդեպետա նարդյուն։ Հատ շեխեպա պրոցեդուրեպս, թավրովիս թամջդոմարիս դասամքի ծեպլած սականոմ դեպլ օրգանոս դեպուտացիս սրուլի չեման գենլովիս նախևարձ է մետի ես աչիրով, կանդիդատուրիս դամտքի ծեպիդան աթիդղիս վադաշիկի թավա� Մատլովա գյորգի բողկած է սա ուբրով դապ իր դապ իր էթերշի։